Բարի երեկո հայրենակիցներ, եթերում Պաշտպանության բանակի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի Գոյամարտ հեռուստածրագրի հերթական թողարկումն է։ Այսօր ծրագրում բանակային առաջնագիծն անցած 7 օրերի ընթացքում, համաբանակային նշանակության միջոցառումների մասին պատմող համառոտ տեսաշար, այսօրվա մեր ծրագիրը կեզրափակի ինքնահաստատում հեռուստաֆիլմը նվիրված Արցախի հերոս Քրիստաֆոր Իվանյանի հիշատակին։ Այս և հարակից այլ թեմաների շուրջ ավելի մանրամասն առաջիկա րոպեների ընթացքում։ Օգոստոսի 23-ից 29-ը ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդ հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 400 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով ավելի քան 3600 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը և շարունակում վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Օգոստոսի 23-ին Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանի մոտ կայացել է ընդունելություն, որին հրավիրվել են բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններ ավարտած մի խումբ սպաներ։ Բանակի հրամանատարը հետաքրքրվել է զինվորական պաշտոնյաների ծառայողական կենսագրության մանրամասներով, շնորհավորել ավելի բարձր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ ստացած գիտելիքներն ու փորձը նրանք կծառայեցնեն իշահ մեր հետագա հաղթանակների։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանի նախագահությամբ օգոստոսի 26-ին անցեկացվել Արցախի Հանրապետության գերիների, պատանդների և անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովի նիստ, որի աշխատանքներին մասնակցել են նաև Արցախում Կարմիր խաչի միջազգային կազմակերպության ներկայացուցիչները, առաքելության ղեկավար Բերտրան Լամոնի գլխավորությամբ։ Հանձնաժողովի նիստի ընթացքում քննարկվել են այն բոլոր խնդիրները, որոնց լուծման դեպքում հնարավոր է արձանագրել դրական տեղաշարժեր վերը նշված ուղղություններում։ Ըստ այդմ նախանշվել են իրականացվելիք աշխատանքների առաջնահերթությունները և սահմանվել դրանք կյանքի կոչելու հստակ ժամանակացույցեր։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը օգոստոսի 28-ին հրավիրել է ծառայողական խորհրդակցություն բանակի հրամանատարի տեղակալների, շտաբի բաժինների և ծառայությունների պետերի մասնակցությամբ։ Խորհրդակցության ժամանակ ի թիվս քննարկված այլ հարցերի, որոնց շրջանակում անդրադարձ է կատարվել համաբանակային նշանակության ընթացիկ ու առաջիկա անելիքներին, բանակի հրամկազմին են ներկայացվել պաշտպանության նախարարի հրամանները, որոնց համաձայն Արցախի Հանրապետության զինվորական կոմիսար գնդապետ Մխիթար Էդուարդի Ավշարյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության համակարգում այլ պաշտոնի նշանակվելու կապակցությամբ, իսկ Արցախի Հանրապետության զինվորական կոմիսարի պաշտոնում նշանակվել է գնդապետ Սերգեյ Վլադիմիր Արստամյանը, որը մինչ այդ զբաղեցնում էր Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարության սոցիալական պաշտպանության բաժնի պետի պաշտոնը։ Հանրապետության ռազմական գերատեսչության ղեկավարը շնորհակալություն է հայտնել գնդապետ Ավշարյանին արդյունավետ ծառայության համար և վստահություն հայտնել, որ գնդապետ Արստամյանի ղեկավարությամբ համակարգը նոր հաջողություններ կարձանագրի առաջիկա տարիներին։ Պաշտպանության բանակի ղեկավարման համակարգի կատարելագործման ուղղված քայլերը, շտաբների, կառույցների տարբեր օղակների միջև փոխգործակցության մշտական կազմակերպումը, հրամանատարների աշխատանքների արդյունավետ իրականացում և ժամանակի պահանջներին համահունչ, նոր հմտությունների ու մեթոդների կիրառումը զինված ուժերի հիմնական առաջնահերթություններից են։ Այս համատեքստում օգոստոսի 24-ից 28 գնդապետ Կարեն Արստամյանի հրամանատարությամբ գործող միավորման ու ենթակա զորամասերի ներգրավմամբ անց են կացվել հրամանատարաշտաբային զորավարժություններ, որոնց ընթացքում խաղարկվել են ինչպես պաշտպանողական, այնպես էլ հարձակողական բնույթի պայմանական մարտական գործողություններ։ Միավորման և միավորման ենթակա շտաբների հետ իրականացում ենք հրամանատարաշտաբային զորավարժություն, նպատակ ունենալով կատարելագործող ղեկավարման ունակությունները, իհարկե կատարելագործող նաև այդ ղեկավարման ողջ ընթացքում քողարկման աշխատանքները, դրանով իսկ բացառելով խոցման հավանականություն հակառակորդու արդի զինատեսակներից և դրա հետ մեկտեղ նաև բարձրացնելով ղեկավարման ունակությունները, ինչպես խաղապայմաններում, այնպես էլ հետագայում պատերազմի վերսկսման պարագայում։
Հրամանատարաշտաբային զորավարժությունները հավանական մարտական գործողությունների ընթացքում ստորաբաժանումների անընդհատ ղեկավարումն իրականացնելու, տեղանքի աշխարհագրական պայմանները, մարտի ընթացքի ու ելքի վրա ազդող մյուս գործոնները հաշվի առնելով, սեփական անելիքները պլանավորելու եւ ղեկավարման հմտությունները էլ ավելի կատարելագործելուն ուղղված հերթական հնարավորություն ընձեռեց։ Շատ նպատակահարմար խնդիրներ են տված, ընդհուպ մինչև ներքևի օղակ ամեն մեկը իր խնդիրը հասկանում է, լիարժեք պատկերացում է կազմում, թե իրեն հետ ինչ է կատարվելու իրական խնդիր կատարելու ժամանակ։ Հրամանատարաշտաբային զորավարժությունների ընթացքում խաղարկված դրվագներն ու ներդաշնագործողությունները ցույց են տալիս, որ միավորման ու ենթակա զորամասերի հրամանատարական կազմը պատրաստ է իրադրությանը համարժեք իրականացնել առաջադրված ցանկացած բնույթի մարտական խնդիր եւ անառիկ պահել իրենց պաշտպանության տակ գտնվող Արցախի հանրապետության պետական սահմանները։ Համաձայն ընթացիկ ուսումնական տարվա մարտական պատրաստության պլանի օրերս պաշտպանության բանակում անց են կացվել Հայաստազորի սերժանտ շարքայինների ուսումնավարժական հավաքներ։ Նախատեսված հավաքների ընթացքին հետևել եւ մասնակիցներին համապատասխան ուսումնամեթոդական ցուցումներ է տվել Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Ջալալ Հարությունյանը։ Կարևորելով մարտունակ եւ մասնագիտական գիտելիքներով զինված պահեստազորայինների դերը հանրապետության ռազմական գերատեսչության ղեկավարը առանձնահատուկ ընդգծել է հավաքների ընթացքում նախատեսված պարապմունքների բարձր մակարդակով կազմակերպումն ու իրականացումը։ Դասախոսությունների, տեսական եւ գործնական պարապմունքների միջոցով հակատանկային կառավարվող հրթիռային համակարգերի մարտական հաշվարկները վեր են հիշել ու ձեռք բերել նոր փորձ ու գիտելիքներ, որոնք անհրաժեշտ կլինեն հավանական մարտական գործողությունների ժամանակ։ Քանի որ մենք գտնվում ենք ներկապահեդուրության ոչ խաղաղություն, ոչ պատերազմ վիճակում, նմանատիպ հավաքները շատ կարևոր են մեզ համար։ Մենք ուսումնասիրում ենք նոր նյութերի ծանոթանում բանակի նոր սպառազինությունների, նոր տեխնիկաներին եւ իհարկե հարկ եղած դեպքում պատրաստ ենք ծառայել հայրենիքին։ Մեր նպատակին հասել ենք, այսինքն յուրացնում են նոր գիտելիքներ, նոր սպառազինություն են ուսումնասիրում, մարտավարությունը դաշտում տարբեր խնդիրների կատարումը լրիվ ուսուցանելուց ցույց տալուց հետո գործնականում կատարում են շատ բարձր մակարդակով։ Ուսումնավարժական հավաքների ավարտի մասնակիցները հանձնել են ստուգարքներ, որոնց արդյունքները հաշվի առնելով վերադաս հրամկազմը վերջիններիս հետ տարվող պատրաստության հետագա գործընթացները կիրականացնի առավել հասցեական ու նպատակային։ Օգոստոսի 27-ին բանակի հրամանատարի առաջին տեղակալ գնդապետ Հովհաննես Ավագյանը անցեկացրել ծառայողական խորհրդակցություն, որի մասնակցում էին շտաբի բաժինների եւ ծառայությունների պետերը, կենտրոնական ուղղությամբ գործող մի շարք զորամասերի հրամանատարներ։ Խորհրդակցության ժամանակ քննարկվել են ուսումնական փուլի տվյալ ժամանակահատվածին առնչվող տարբեր խնդիրներ, ներկաներին տրվել են հետագա անելիքներին վերաբերող հանձնարարականներ։ Самопекորի 832 Դե այդ վուսատին իրա տխե, գաուբիցա ու շետ խոմ։ Աշոտ Ղուլյան, Բեկոր, Արցախի հերոս եւ ոսկե արծիվ շքանշանի ասպետ, 20-րդ դարավերջի հայ ազատագրական պայքարի խորհրդանիշներից ու մեր հավաքական կերպարը ամբողջացնող անհատներից մեկը։ Մարդ ում օրինակով դաստիարակվել ու դաստիարակվում են սերունդներ եւ մարդ ով շարունակում է ուղենիշ մնալ մեր շարունակող պայքարի հորիզոններում։ Օգոստոսի 24-ին լրացել է նվիրյալ հայորդու զոհվելու 28-րդ տարելիցը։ Այդ առիթով հերոսի անունը կրող հուշարձանի մոտ Արցախի հանրապետության ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի եւ զբոսաշրջության նախարարության նախաձեռնությամբ իրականացվել է ոգեկոչման արարողություն, որի մասնակցում էին Աշոտ Ղուլյանի հարազատները, մարտական եւ կուսակցական ընկերները, պետական այրեր, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու դպրոցականներ։ Ներկաները ծաղիկներ են խոնարել Բեկորի հուշարձանին, արժևորել մեծ հայի, զինվորականի եւ մարդու նրա դերակատարումն ու թողած ժառանգությունը, ընդգծել Աշոտ Ղուլյանի պատգամների շարունակականությունը ապահովելու անհրաժեշտությունը։ Օրվա խորհրդին նվիրված գեղեցիկ կատարումներով հանդես են եկել Աշոտ Ղուլյանի անունը կրող մայրաքաղաքի համար 2 դպրոցի աշակերտները։ Նա մնացել է այն խիզախ ժպտերես, միշտ պատրաստ իրեն կյանքը զոհելու հայրենիքի համար մեր հերոսը։ Բեկորը ստի ասեմ, ազնվեր հայրենասեր, ստի ամեն ինչ նվիրված է հայրենիքին։ Նա ամեն ինչ պատրաստ է զոհի,
հայրենիքի համար ու զոհալա իրան ամենաթանկ բենը կյանքն ամարտուն ինքը զոհալա հայրենիքի համար Əvvəl Heros'u tuvalın lendi için tuval Heros. Zakan Heros alal մեր Արցախի այն առաջին կոմանդիրներից միննալալ նվիրված իրան հայրենիքին տղայալալ Մարտական ընկերների համար որոշակի առումով սփոփանք է այն հանգամանքը, որ այսօրվա հայրենաց պաշտպանների մեջ նրանք տեսնում են բազմաթիվ նոր հերոսներ, որոնք իրենց մեջ կրում են մեր փառաբանված հրամանատարների եւ զինվորների լավագույն որակները։ Նրանց համոզմամբ հենց սա է այն ուղիղ ճանապարհը, որը կտանի մեզ դեպի Բեկորի եւ մեր բոլոր նահատակների երազանքների վերջնական իրականացում։ Այսօրվա սերունդները հենց պիտի դաստիարակվեն Բեկորի անցած ճանապարհով, Բեկորի այն ազնազոհության, հայրենասիրության 16 թվի դեպքերը, տավուշի դեպքերը ցույց են տվել, որ Բեկորի նման մարդիկ կան ու շատ են։ Ու լավն է լնա, որ այս մեր սերունդի մեջ Բեկորի նման մարդիկ միշտ լինում են։ Հատե տայա լավը։ Ալամ հենա շատ կան, այն դաժե հրամանատարներից բացի մեր զինվորների մեջին էլ կան, տեսնումս վեր դուխը յուրանց իրավ, ջայալնը ապերլյան պատերազմն նշալսա տավեր, մեր տղեքը, մեր երիտասարդությունը ինչ ուժոն է ու ինչ է թերապետում հետագայում։ Հավելենք, որ նույն օրը Աշոտ Ղուլյանի հիշատակին արգանքի տուրք է մատուցել նաև Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը պայմանագրային հիմունքներով ծառայության է հրավիրում մինչև 40 տարեկան պահեստազորայինների հետևյալ մասնագիտությունների գծով. հրետանավոր, սակրավոր, հրաձիգ, նռնակաձիգ, գնդացրորդ, դիպուկահար, վառորդ, էքսկավատորավար, բուլդոզերավար, գրեյդերավար, շարժիչագործ, ավտոէլեկտրիկ, գազաէլեկտրաեռակցող, Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական ապահովման մասին Արցախի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից եւ արտոնություններից։ Ծառայության ժամկետը սահմանվում է ըստ կողմերի միջև կնքված պայմանագրի պահանջների։ Տեղեկացնում ենք, որ Պաշտպանության բանակում ներդրված նոր կարգի համաձայն պայմանագրային հիմունքներով ծառայության ընդունված զինծառայողների ծառայողական պայմանների բարելավման արդյունքում վերջիններիս հնարավորություն կտրվի շաբաթ եւ կիրակի օրերին զբաղվել իրենց ընտանեկան ու կենցաղային հարցերով։ Առավել մանրամասն տեղեկություններ ստանալու համար ցանկացողները կարող են դիմել տարածքային զինկոմիսարիատ եւ Պաշտպանության բանակի կադրերի բաժին կամ զանգահարել հետեւյալ հեռախոսահամարներով։ Օգոստոսի 30-ը եւս հիշելու օր է եւ վերագնահատելու առիթ։ 99-ի այդ օրը կյանքից հեռացել է Արցախի հերոս ոսկե արծիվ իշխանաշանի ասպետ գեներալ լեյտենանտ Քրիստոֆոր Իվանյանը։
Ալեզարդ Պաշտոնաթող գեներալ Քրիստափոր Իվանյանն ամեն օրվա պես դիտում էր կենտրոնական հեռուստատեսության լուրերի թողարկումը։ Հաղորդավարի խոսքը թարմ էր, իսկ տեսակադրերն արդեն որերորդ անգամ կրկնվում։ В результате мы наблюдаем, как армия уходит, и армянские отряды, немного погодя, захватывают неприступную Шушу. Главное препятствие на пути между Степанакертом и Ереваном. Դեպքերը մատուցվում էին գլխի վայր։ Ղարաբաղի հայերի մասին խոսում էին որպես մի խումբ ծայրահեղականների։ Մոռացության էին մատնված Սումգայիթում եւ Բաքվում տեղի ունեցած ջարդերը։ Չէր խոսվում հայաթափված Գետաշենի եւ Հադրութի շրջանի գյուղերի մասին։ Անտեսվում էր շրջափակման մեջ հայտնված երկրամասի ծանր կացությունը։ Ստեփանակերտն անընդհատ ներկայացվում էր Խանքենդի օտարածին անվամբ։ Գեներալը զգում էր, ինչ որ բան այստեղ այն չէ։ Հարկավոր էր մեկնել եւ տեղում ծանոթանալ իրավիճակին։ Ռուսական հեռուստատեսությամբ հաղորդել են, որ հայերը ագրեսոր են, իսկ խեղճ ադրբեջանցիներն այսպես ասած տուժում են այդ ժողովրդի կողմից։ Եվ հայերը որոշեցին մեկ շաբաթով գալ իմ աչքերով տեսնել, թե իրականում ինչ է կատարվում այստեղ։ «1940 թվականին կապված խորհրդաֆիննական պատերազմի հետ վաղաժամկետ ստանալով լեյտենանտի ուսադիրներ, Քրիստափոր Իվանյանը որպես դասակի հրամանատար ծառայության անցավ Հյուսիսկովկասյան օկրուգի 59-րդ թեթև հրետանային գնդում, իսկ գերմանական ագրեսիայի հարվածն ընդունեց 9-րդ բանակի կազմում, արդեն որպես մարտկոցի հրամանատար։ 1941 թվականի նոյեմբերի 5-ին լեյտենանտ Իվանյանն առաջիներից մեկը պարգևատրվեց Լենինի շքանշանով եւ ստացավ ավագ լեյտենանտի զինվորական կոչում։ Նրա մասին սկսեցին գովեստի եւ հիացմունքի ջերմ խոսքեր տպագրվել մի շարք մարտական թերթերում։ Երիտասարդ հայորդու անունն արդեն հայտնի էր ոչ միայն իրենց պաշտպանության տակ գտնվող մարտագծում, այլև ողջ հարավային ռազմաճակատում։ 22 տարեկան հասակում նրան վստահվեց 195-րդ կարմրադրոշ Լեռնա ականանետային գնդի հրամանատարի պաշտոնը, միաժամանակ պարգևատրվելով կարմիր աստղի շքանշանով։ Այդ ընթացքում նա արդեն խորհրդային բանակի փոխգնդապետ էր։ 1943 թվականի աշնանը Քրիստափոր Իվանյանը Կերչի մատույցներում էր։ Հենց նա էլ դարձավ մեծ հայրենականում անուն հանած Էլտիգենյան հակատանկային պաշտպանության կազմակերպիչն ու ղեկավարողը, որի համար երկրորդ անգամ պարգևատրվեց Լենինի շքանշանով։ Դրան հաջորդեց Կերչի ազատագրումը, եւ նորից երիտասարդ հրամանատարն իր բարձրության վրա էր։ Կերչ Էլտիգենյան գործողության հաջող ավարտից հետո, որի համար նա արժանացավ Սուվորովի 3-րդ աստիճանի զորավարական շքանշանի, փոխգնդապետ Իվանյանը նշանակվեց 4-րդ ուկրաինական բանակի 128-րդ հրաձգային դիվիզիայի հրետանու պետ եւ մասնակցեց Անդկարպատյան Ուկրաինայի ազատագրման օպերացիային։ Մի քանի ամիս հետո հայազգի հրամանատարը ազատագրված Չեխոսլովակիայի հողում լսեց հաղթանակի լուրը։ Ի հավաստումն այդ մարտերին ունեցած բացառիկ մասնակցության Քրիստափոր Իվանյանը պարգևատրվեց Չեխոսլովակյան խաչ շքանշանով։ Պատերազմի ավարտին նա արդեն գնդապետ էր։ Հասցրել էր նաև 2 ամսով լինել հրետանային ակադեմիայի ունկնդիր։ Իսկ 1945 թվականի սեպտեմբերին հնարավորություն ստացավ իր զինվորական ծառայության ընթացքում առաջին անգամ վերցնել արձակուրդ եւ մեկնել Վլադիկավկազ հորը տեսակցելու համար։ Մայրն արդեն չկար, մահացել էր 1942-ին։ Այստեղ էլ նա հանդիպեց Լիդիա Իոսիֆի Միլյուկասին։ Христофор Иванович в 1945 году, в сентябре месяце 1945 թվականի սեպտեմբերին Քրիստափոր Իվանովիչը եկել էր Վլադիկավկազ իր հոր մոտ։ Դա իմ հարազատ քաղաքն է, իսկ ես այդ ժամանակ սովորում էի Մոսկվայի պետհամալսարանում եւ եկել էի արձակուրդս այնտեղ անցկացնելու։ Այստեղ էլ իրար տեսանք ու սիրահարվեցինք։ Մենք հարսանիք չենք արել։ Ես նրա հետ փախել եմ տնից։ Նա ծառայում էր Ուժգորոդում, դիվիզիայի հրետանու պետ էր, ուր էլ ինձ տարավ։ Մենք այնտեղ ապրեցինք մինչև 1946 թվականի ձմեռը։ Դրանից հետո նա ընդունվեց ակադեմիա, իսկ ես վերականգնվեցի Մոսկվայի համալսարանում։
Հետպատերազմյան շրջանում Իվանյանն ունեցավ վայրիվերումներով հարուստ զինվորական կենսագրություն։ Նրան մերթ կարելի էր տեսնել դիվիզիայի հրետանու պետի պաշտոնում, մերթ բրիգադի, գնդի կամ դիվիզիայի հրամանատարի կարգավիճակում, ապա ընդհանրապես մարտական ծառայությունից դուրս, ասենք որպես պետհամալսարանի ռազմական ամբիոնի պետ, նորից գործող բանակում ստորաբաժանման հրամանատար, ակադեմիական դասընթացների ունկնդիր, հետո էլի բրիգադի հրամանատար, բանակի հրթիռահրետանային ծառայության պետ եւ ի վերջո Անդրբայկալյան ռազմական օկրուգի հրթիռահրետանային զորքերի հրամանատարի տեղակալ։ Իվանյանը գնդապետի ուսադիրներով ծառայեց շուրջ 25 տարի եւ միայն 1968 թվականին ստացավ գեներալ-մայորի զինվորական կոչում։ Ինչով էր պայմանավորված այդ իրողությունը։ Հարցի պատասխանը տալիս են նրա մտերիմները։ Իվանյանը երբևէ չէր մտածում պաշտոնի կամ կոչման մասին։ Բնավորության բանկեղծ էր, անմիջական։ Կյանքի իմաստը տեսնում էր ազնիվ ապրելու մեջ։ Չէր սիրում դիմացինին կամ իրանից պաշտոնով ու կոչումով բարձրին լավ երևալու համար քծնել։ Իվանյանը հասկանում էր, որ ոչ միշտ են ճշմարիտն ու ազնիվը ճանապարհ հարթում։ Սակայն համոզված էր, որ եթե ոչ լրիվության պապագոնը ինչ որ չափով նույնա ճշմարտությունն ու ազնվությունը որոշ ժամանակ հետո անկասկած դառնալու են ծերունների սեփականությունը, եւ պատմությունը գնահատելու է այդ օրինակ որակներով օժտված անհատներին։ 1992-ին Լիդիա Իոսիֆովնայի չընդհատվող խորհրդներից հետո նրանք տեղափոխվեցին Լենինգրադ, աղջիկա մոտ։ Երբ մեկնեցինք Լենինգրադ, նա մեկ շաբաթվա ընթացքում ձևակերպեց զինկոմիսարիատի բոլոր փաստաթղթերը եւ ասաց. «Վերջապես դու աղջկադ հետ ես, իսկ ես մեկնում եմ Ղարաբաղ»։ Ինքս բարեհաճ չէի վերաբերվում այդ որոշմանը։ Իհարկե, ես հասկանում էի նրա զգացմունքները, բայց միևնույն է, ես ցանկանում էի ապրել խաղաղ ու հանգիստ։ Այդքանից հետո նա անդրդվելի էր։ Մնում էր հուսալ, որ կգնա եւ նորից կվերադառնա։ 1992-ի հունիսին գեներալ Իվանյանն արդեն Արցախում էր։ Ռմբահարված Ստեփանակերտից ստացած առաջին տպավորությունն իրոք ծանր էր, սակայն աշխարհամարտ տեսած զինվորականի համար տանելի։ Պատերազմի դեմքն ամենուր էլ դաժան է եղել, մտածում էր գեներալը։ Հետո եղավ ռազմաճակատի առաջին գծում, ծանոթացավ իրավիճակին, զրուցեց կռվող տղաների հետ եւ զգաց, որ այստեղ մարդիկ գիտեն իրենց անելիքը։ Ասել է, թե կարելի է նրանց հետ աշխատել։ Գեներալի կենսագրությունը թևակողեց նոր շրջան։ Մեծատաղանց զորավարի համար պարզ էր, որ հաղթելու համար նախ պետք էր ստեղծել բանակ, իսկ դա նշանակում էր մարդկանց մեջ վերացնել պարտիզանի հոգեբանությունը եւ նրանց դարձնել ավելի կառավարելի։ Այսինքն, անհրաժեշտ էր անել այն, ինչին տվյալ ժամանակահատվածում փորձում էր հասնել ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը։ Առաջին մտահղացումը, որի իրականացմանը ձեռնամուխ եղավ գեներալ Իվանյանը, դա հրետանու ուսումնական կենտրոնի ստեղծումն էր։ Նա գտնում էր, որ Արցախը պետք է ունենա ոչ միայն կռվող, այլ նաև սովորող բանակ։ 1992-ի վերջին եւ 1993-ի սկզբներին նրա անմիջական նախաձեռնությամբ սկսվեց բանակային հրետանահրացանային ուսումնական զորավարժարանի շինարարությունը։ Հաշված օրերի ընթացքում կենտրոնացրեց երկրամասում գործող մի քանի շինմոնտաժային ձեռնարկություններ, որոնք իրենց ողջ հզորությամբ գործում էին գիշեր ու ցերեկ։ Իվանյանն իր տարերքի մեջ էր, նաև ռազմաճակատի առաջին գծում էր եւ թիկունքային ապահովման կետերում ոչ ոք չգիտեր, թե երբ եւ որտեղից անսպասելիորեն կհայտնվեր։ Люди понимают, люди делают так. Я требую, иногда, может быть, излишне требую. Ինչ որտեղ նաև գուցե ավելին էի պահանջում, եթե անհրաժեշտ էր լինում, բայց մարդիկ գիտեին, թե ինչ պիտի անեին։ Նրանք հասկանում էին, որ առանց ուսումնանյութական բազայի ստեղծման հնարավոր չէ ունենալ ոչ մարտական պատրաստություն, ոչ էլ մարտական պատրաստականություն։ Պետք էր ստեղծել մարտավարական դաշտեր, որպեսզի մարդիկ նորմալ սովորեին ռազմական գործը, նոր միայն ուղարկվեին ռազմաճակատ։ Հակառակ դեպքում մեր կորուստներն անհամեմատ ավելի շատ կլինեին։ Քիչ ժամանակ չէր պետք, որպեսզի գեներալ Իվանյանն իր բնավորությամբ եւ գործունեությամբ հասկանալի դառնար շրջապատի համար։ Նա նպատակի մարդ էր եւ հանուն դրան կարող էր հաղթահարել ցանկացած դժվարություն ու խոչընդոտ, միայն թե իր արժեվ դրված խնդիրը կատարեր։ Եվ ի շնորհիվ սեփական նախաձեռնողականության ու հետևողական աշխատավոճի գեներալը կարողացավ մարտական գործողությունների ամենաթեժ պահին բազմիցս զրոյից սկսել եւ կառուցել ռազմական նշանակության օբյեկտներ։
ստեղծեց զորավարժարաններ ու զորանոցներ, դարձավ հանրապետության զորահավաքային ռեսուրսի հավաքագրման արդար ու անկողմնակալ կազմակերպիչներից մեկը, ապրեց զինվորի կյանքով ու զինվորի համար, 73 տարեկան հասակում եղավ ռազմագործողությունների ամենաթեժ կետերում, վիրավորվեց ու նորից շտապեց մարտադաշտ։ Նա այդպիսին էր, որովհետև ունկնդիր էր իր խղճի ձայնին և ուներ քաղաքացիական բարձր պատասխանատվության զգացում, անկախ գրաված դիրքից ու պաշտոնից։ 1992 թվականի սեպտեմբերից 1993 թվականի հոկտեմբերը գեներալ-մայոր Քրիստոփոր Իվանյանը զբաղեցնում էր ինքնապաշտպանության ուժերի նախագահի խորհրդականի պաշտոնը։ 1993 թվականի հոկտեմբերից 1994 թվականի նոյեմբերը պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ։ 1994 թվականի հունվարի 28-ին արժանացավ գեներալ լեյտենանտի զինվորական կոչման։ Նույն թվականի օգոստոսի 31-ին պարգևատրվեց մարտական խաչ առաջին աշճանի շքանշանով։ 1994 թվականի նոյեմբերի 14-ին ազատվեց զբաղեցրած պաշտոնից և հետագա ծառայությունը շարունակելու նպատակով տեղափոխվեց քաղաք Երևան։ Դեկտեմբերին նշանակվեց 14-րդ մոտարազգային բրիգադի հրամանատար։ 1995 թվականի սեպտեմբերից 1996 թվականի նոյեմբերը Պաշտպանության բանակի նորաստեղծ 10-րդ լեռնահարցակային դիվիզիայի հիմնադիրն ու հրամանատարն էր։ 1997 թվականի հունվարից մինչև հունիս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության նախարարի տեղակալ։ Նույն թվականի հունիսին առողջական վիճակի պատճառով գեներալ-լեյտենանտ Քրիստոփոր Իվանյանը թողեց զբաղեցրած պաշտոնը և բուժման նպատակով մեկնեց Սանկտ Պետերբուրգ։ Գեներալ Իվանյանը Սանկտ Պետերբուրգի իր այս բնակարանում ապրեց 2 տարի։ Շարունակում էր կարոտել Արցախին, նրա ժողովրդին ու զինվորին։ Միակ սփոփանքը տեղի ռազմական ակադեմիայում ուսանող արցախցի կուրսանտներն էին, որոնք հաճախ այցելում էին նրան։ Յուրաքանչյուր անգամ, երբ նրանք գալիս էին մեր տուն, Քրիստոփորն իսկույն ասում էր. «Լիդիա, սեղան գցիր, չէ՞ որ նրանք հայեր են»։ Հետո մանրամասն հարց ու փորձ էր անում նրանց գործերից, հետաքրքրվում Ղարաբաղում տիրող վիճակով։ Նա իրոք շատ էր անհանգստանում ու միաժամանակ հավատում, որ ապաքինվելուց հետո անպայման կվերադառնա Արցախ։ Իրավամբ, ամեն մարդ ունի իր ճանապարհը։ Յուրաքանչյուր ոք այն կերտում և անցնում է իր ձևով։ Գեներալ Իվանյանի համար փառք որոնելը նպատակ չէր։ Նա պարզապես հայ մարդ էր և տիրապետում էր ազնվորեն ծառայելու բարձր արվեստին։ Ասել է, թե նա ուներ իր ճանապարհը։ Я приехал на недельку посмотреть и остался вот. Ես եկա Ղարաբաղ օգնել իմ ժողովրդին, եկա և մարդկանց աչքերում տեսնելով հպարտություն ու կամք որոշեցի մնալ այստեղ։ Նախկին խորհրդային բանակից ստացած իմ գիտելիքների ես պարտավոր էի ոչ թե թաղել ինձ հետ, այլ տալ իմ ժողովրդին։ Վերջի վերջո չէ, որ ես հայ եմ և կոչվում եմ մի մարդ, ով տիրապետում է ռազմական գործին։ В конце концов, я армянин и по призванию человек, который знает военную науку. Իգիտություն պաշտպանության բանակում պարտադիր ժամկետային ծառայություն անցնող անձնակազմի տեղեկացնում ենք, որ համաձայն բջջային հեռախոսներից օգտվելու նոր կանոնակարգի այսուհետ ժամկետային զինծառայողին թույլատրվում է ունենալ բացառապես տեսագրելու, ձայնագրելու, լուսանկարելու հնարավորություն և համացանցի հասանելիություն չունեցող բջջային հեռախոս։ Հաստատված կանոնակարգը խախտելու դեպքում զինծառայողը կենթարկվի կարգապահական տույժի, իսկ բջջային հեռախոսի մեջ ծառայողական կամ պետական բնույթի գաղտնիք պարունակող տեղեկություններ հայտնաբերվելու պարագայում հնարավոր է նաև քրեական պատասխանատվության։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք հետևել նոր կանոնակարգով սահմանված բոլոր պահանջներին, ինչպես նաև բջջային հեռախոսով չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ, չթերագնահատելով անգամ ամենահասարակ հեռախոսի հնարավորությունները։ Բանակային կյանքին վերաբերող պաշտոնական տեղեկատվությանն ու գոյամարդ հեռուստածրագրի թողարկումներին կարող եք հետևել նաև Պաշտպանության նախարարության կայքում։ Իսկ այսօրվա թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Բարի գիշեր։